Այսօր Հայաստանում ազատամարտիկներն ունեն բազմաթիվ հատկապես սոցիալական խնդիրներ, նման կարծիք է հայտնել ազատամարտիկ պահեստազորի գնդապետ Վոլոդիա Ավետիսյանը։ Նրա կարծիքով ծառայության ընթացքում զինծառայողներին քիչ թե շատ տանելի վարձատրություն տրամադրելու պարագայում մեր կառավարությունը կենսաթոշակի անցնելիս նրանց կենսաթոշակը հաշվարկում է օրենքով սահմանված կարգից բխող չափից առնվազն 3-4 անգամ պակաս, ինչի հետևանքով կենսաթոշակի անցնող զինծառայողները հայտնվում են աղքատության մեջ։ Ազատամարտիկ Կարեն Մելիքբեկյանի կարծիքով եւս խնդիրները բազմազան են, կարևոր է հատկապես լուծել ազատամարտիկներին անվճար բուժօգնություն տրամադրելու խնդիրը։ Ազատամարտիկների հավաստման բուժհաստատություններում գրեթե բոլոր դեպքերում իրենցից գումար են վերցնում։ Բանախոսները փաստում են, որ այսօր իրենք բարձրաձայնում են իրենց բոլոր ընկերների խնդիրները, խոսում են նաև նրանց անունից։ Վոլոդի Ավետիսյանի փոխանցմամբ իրենք նամակով դիմել են կառավարություն, այնտեղից խոստացել են մինչև մայիսի 23-ը պատասխանել նամակին։ Պահանջները չբավարարելու դեպքում իրենք պատրաստ են ցանկացած քայլի դրական արդյունքի հասնելու համար։ Պետությունը պետք է լինի մեր հովանավորը, ոչ թե անհատ բարեգործները, որ կողքից լսում եմ, ինչ որ բարեգործներ են հայտնվել, ուզում են օգնել։ Պետությունը իր պարտականությունները թող կատարի, հասկանալի մեզ էլ հասկանալի լինի, շնորհակալ լինենք հասկանալով, նոր բարեգործներ եթե ցանկություն կունենան, խնդրեմ, խնդիր չունենք, թող օգնեն։ Անօթևան են 1. Օվորտուն ունի սարսափելի սոցիալ կենցաղային վիճակի մեջ են գտնվում, ընտանիքի անդամները սոված հիվանդ, անտեսված։ Վիրավորականը գիտեք որնա, որ մենք մեր երկրում մեզ ընկճված են կզգում։ Ես 8 տղայի պապիկ եմ, 8 տղա, պատի տա մեզ հայրենիքին ծառայել։ Հիմա սոցիալական վիճակը ասենց ա, տունը ձերքիցս խլում եմ, վարկ եմ վեկալել, չեմ կարա ասել փակվեմ։ Աշխատել եմ, դրել եմ հողերի մեջ, վարել անուց, այլարկա, սերմացու և այլ և այլը։ Եթե ես չեմ կարողացել փակվեմ վերցրածս, ես 7 տարվա մեջ այդ վեկալածս դարել է 32,000 դոլար։